Շատ տարիներ առաջ Բեթխեհեմ քաղաքում Հիսուս անունով մի մանուկ ծնվեց։ Եկեք միասին մտորենք Սուրբ Ծննդյան խորհրդի մասին, հիշելով Մարիամի ու Հովսեփի պատմությունը, Մսուրի և Աստղի պատմությունը, մանուկ Հիսուսի ծննդյան, խաղաղության ավետիցի այս պատմությունը։ Սուրբ Ծննդյան լուրն ավետող այս տողերը գեղեցիկ նկարազարդված գրքի տեսքով եկել են Արտաշատ քաղաք։ Սա Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի հաստատած Աջակցենք Արցախին ծրագիրն է։ Արտաշատի Սուրբ Հովանես ավետարանիչ եկեղեցում հավաքվել են այս օրերին Արտաշատում ապրող արցախցիներ, պատերազմի հետևանքով զոհված, անհայտ կորած կամ վիրավոր ունեցող տեղացի ընտանիքներ։ Սուրբ Ծննդյան տոնի առիթով 150-ից ավելի երեխա եկել է նվեր ստանալու։ Այս օրերին, երբ որ շատերը տուն են կորցրել, շատերը իրենց բնակավայրն են կորցրել, և շատերը ընտանիքի անդամներ են կորցրել, իրավամբ իրենք կարիք ունեն աջակցության, մեր ուշադրության, և ավետարանը մեզ սովորեցնում, որ մենք նեցուկ լինենք այն մարդկանց, ովքեր որ կարիքի մեջ են։ Այս է ամբողջ ավետարանի պատգամը և նպատակը, և հուսամ, որ մենք փոքրի շատ է մեր փոքրիկների կյանքում այսպես լույս վառեցինք, ուրախացրեցինք իրենց և հուսադրեցինք։ Արտաշատի եկեղեցին լցվեց ծմեր պապի, ձյունանուշի ու երեխաների հարց պատասխանով։ Եկեղեցում նվերները հենց ծմեր պապն ու ձյունանուշը հանձնեցին։ Մեկից 15 տարեկան երեխաներին հիմնականում զարգացմանը նպաստող խաղեր։ Անահիտ Խաչատրյանը Արտաշատի համայնքապետարանի աշխատակազմի սոցիալական հարցերի ծրագրերի բաժնի պետն է։ Արտաշատի համայնքապետարանը եկեղեցու հետ միշտ համագործակցել է, և այսօր հերթական միջոցառումներից մեկն է, որը նվիրված է Աջակցենք Արցախի երեխաներին։ Անընդհատ մեզանից ինֆորմացիա տեղեկատվություն է խնդրել, որ կարողանա այցելել որտեղ են, որ բնակվում մեր արցախցիները, հասցեներ ենք տրամադրել։ Ես շնորհակալ եմ մեր հոգևոր այրերին, որ նրանք կարողացան այդ ծանր օրերին աջակցել մեր արցախցիներին, մեր վիրավոր զինծառայողներին, տանիքներին, զոհված զինծառայողներին, տանիքներին։ Երեխաները Արտաշատի Սուրբ Հովանես ավետարանիչ եկեղեցի էին եկել հունվարի 10-ի կիրակի օրը, ինչպես բոլոր եկեղեցիներում այստեղ ևս հոգևորականներն ու ներկաները աղոթեցին գերիների և անհայտ կորածների համար։ Սա արդեն Մրգավան գյուղն է, Սուրբ Հակոբ եկեղեցին, այստեղ էլ հավաքվել են Մրգավան ու Ոստան համայնքների պատերազմից տուժած ընտանիքների երեխաներ։ 11 տարեկան Միլենա Աբաղյանը Հադրութի մեծ թաղեր գյուղից է, հիմա Ոստանում են ապրում։ Ծնողները մտադիր են Ստեփանակերտ տեղափոխվել, ինքը լեռներով շրջապատված իրենց գյուղն ու այնտեղի բնակիչներին է սիրում։ Առանց հարցնելու պատմեց, թե ինչու հնարավոր չի համարում, որ հայերն ու թուրքերը նույն գյուղում ապրեն։ Ես չեմ ցանկանում, որ ամեն օր, ամեն գիշեր ինչ-որ մի երեխա պակասի կամ ինչ-որ մի մարդ պակասի, նրանք գան ուղակի ազատ մտնեն գյուղ և սպանեն ում ցանկանան կամ գողանան։ Ոսկե դրամներ են նետում։ Եվ այդ ոսկե դրամները գնում ընկնում են Մրգավան գյուղի Սուրբ Հակոբ եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Միքայել քահանա Նուրիջանյանը երեխաներին պատմեց Սուրբ Նիկողայոս սքանչելագործի մասին։ Այս դժվարին օրերին Աստծո օրհնությունը փոխանցենք ոչ միայն աղոթքի օրհնության տեսքով, այլ նաև փոքրիկ նվերների տեսքով, որ իրենք ևս ունենան իրենց կարևորությունը, զգան իրենց կարևորությունը այս կյանքում։ Խաղաղություն մաղթենք մեր աշխարհին, մեր Հայաստանին հատկապես, որպեսզի կարողանանք նաև համբերությամբ, սիրով, աղոթքի նվիրվելով տիրոջից հայցենք, որ գերեվարված մեր եղբայրները, անհետ կորած մեր եղբայրները գտնվեն։ Սուրբ Հակոբ եկեղեցուց երեխաները վերադարձան նվերներով, նրանք, ովքեր մկրտված չեն, առաջիկայում Տեր Հոր հորդորով կմկրտվեն։ Աննա Թամրազյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։